Կարմիր գծերից մեքենաների կայանումը ֆիքսող տեսախցիկներն ավելի պարզ պատկեր են տալիս, քան խաչմերուկներում տեղադրվածները, բայց երբ հերթը հասնում է մեքենաների անվտանգությանը, չգիտես ինչու դրանք դառնում են ձևական։ Ջանիբեկն էլ այն վարորդներից է, ում դեռևս չի հաջողվել գտնել մեքենան վնասողին։ Սովորաբար Կարմիր գծերում կայանելու համար 1 տարվա գումար է վճարում։ Մի օր էլ մեքենան կայանել են նույն տեղում ու ժամեր անց ջարդված հայտնաբերել։ Մոտ մի 80-ից 100 հազար դրամի սահմաններում է, որպես ես վերականգնեմ իմ մեքենան։ Եվ ես չգիտեմ, հիմա ով այդ ամենին չի դիմաց պատասխան տալու։ Ասում է, կայանման վայրում էլ, հարակից խաչմերուկներում էլ տեսախցիկներ կան։ Կարծել է, թե վնասողին հայտնաբերելը խնդիր չի լինի, բայց սխալվել է, դիմել է քաղաքապետարանի համապատասխան բաժին, խնդրելով տեսանյութը։ Հստակ պատասխան չեն տվել։ Իմ կարծիքով, իրանց վրա այդ ծրում են այդ ամեն ինչը, որպեսզի, չգիտեմ, պատասխան չտան, ինձ կոնկրետ չասեն, ես չեմ հասկանում այդ ամեն ինչը։ Ռաֆայելն էլ քաղաքապետարանից քանիցս տեսանյութեր է պահանջել, հույսը կտրած սեփական միջոցներով է նորոգել մեքենան։ Մենք վարորդներս չգիտենք այդ տեսախցիկները ինչի համար օրինակ դրված, տեսակրկնությունները դիտելու, թե միայն տուգանք վճարելու։ Տրամադրում են, չեն տրամադրում, իսկ կարծում եմ դրանք պետք է քննարկել հենց առանձին դեպքերը, պետք է քննարկել տեղադրվածը, տեսախցիկը թե ոչ անխափան է աշխատում, թե ոչ, այո, հնարավոր է տեղադրված է, բայց այդ պահին խափանված է։ Մստեղից հարց, բա որ ժամին կանգնեմ վնասեմ, որ տեսագրությունը տակ, հարմարացնենք այդ ժամերին գան։ Նման իրավիճակում հայտնված հարյուրավոր վարորդներ կան, ի վերջո ով է պատասխանատու վճարված ավտոկայանատեղիում վնասված գույքի համար, ստացվում է ոչ ոք, այսինքն այն տեսախցիկները, որոնք տեղադրված են, միայն գումար հավաքելու համար են։ Քաղաքացիները պետք է հստակ իմանան, որ Կարմիր գծեր ասվածը, վճարովի կայանատեղերը, դրանք վճարովի կայանման իրավունք ստանալու գործառույթն է և ոչ թե տեսանկարահանելու։ Օրենքն էլ ասում է, որ պիտի տեսախցիկով հագեցած լինի, դա չի նշանակում, չի ենթադրում, որ պիտի տեսախցիկի մուլյաժը լինի։ Այս տեսախցիկն էլ ենթադրում է, որ իր հետևանքները պիտի ունենա, որ ձայնագրությունը պիտի պահպանվի, որ դա պիտի տրամադրվի սեփականատիրոջը։ Պարզվում է, որ ձեր ապան ավելի շուտ կարող է օգնել, քան քաղաքապետարանը, որովհետև ըստ որոշ տեղեկությունների այդ ընկերությունները տվյալ տեսախցիկներ անօրինական մուտք ունեն, ու եթե կա գույքային շահ, ձայնագրությունը կլինի, եթե ոչ, ուրեմն մոռացեք։ Կարմիր գծերի տեսախցիկները միջադեպեր հայտնաբերելու համար չէ, որ տրամադրված է։ Ձեր լվալ քաշվել է մի կողմ, չի ստացվի։ Օրենքում լավ է գրած, վատ է գրած, բայց հակառակն էլ գրած չի։ Արտակ Խաչատրյանն ասում է, առաջարկել են կիրառել Գերմանիայի փորձը, բարձրացնել վճարը, բայց դրա մեջ մտցնել նաև մեքենայի ապահովագրումը, որ եթե վնասվի Կարմիր գծերի տարածքում, վճարեն քաղաքացուն, հետո գումարը պահանջեն վնասողից։ Մենք պայքարելու ենք, որ այդ բանը մտցնեն ապահովագրությունը, բայց նույնիսկ եթե ցանկությունը չունեք մտցնելու, հարց, բա տեսագրության առումով ինչի՞ չեք ապահովում։ Շատերի համար դեռևս հասկանալի չէ, վճարել կայանման համար թե ոչ, իսկ ինչու վճարել դրա դիմաց չստանալով որևէ ծառայություն։ Եթե դու վճարել ես, քո մեքենային վնաս են հատուցել, ո՞նց է նորմալ։ Ես Կարմիր գծ են անում, չգիտեմ ինչ են անում, դա մեր հերանիցում է։ Վարորդներից պահանջում են, իրանք տանում են, իսկ որը որ պետք է իրանք վարորդներին ապահովեն, ոչ մի բան չեն ապահովում։ Կարմիր գծերով գծանշումը արդեն իրենից սպասարկում է ենթադրում, Կարմիր գծերով գծանշումը նախ ֆիքսում է այդ կայանման տեղերը և հետո ֆիքսում է կայանման ձևը։ Ունես մենաշնոր փողը գանձելու, մնացած ֆունկցիաներն էլ պարտավորվի կատարես, էլի։ Չէ, ի՞նչ կնշանակի վրախին շոշին, ես ոչ մի բան չանեմ, բայց փող հավաքեմ։ Եթե ցանկություն չունեք վճարել Կարմիր գծերի համար, ուրեմն պետք է անընդհատ դիմում գրեք։ Հենց հիմա 4 հատ տակտ ունեմ, որը որ կանելեմ 12 րոպե։ Ինչին կընկել էս թղթաբանության հետևից, այնը միանգամից մի տուգանեք ու վերջ, էլի։ Դեպքեր էլ կան, գործը դատարանը հասնեմ, 100-ից 99-ը դրական ելքով է։
ավարտվում։ Միայն կարմիր գծանշումը դեռևս չի պարտադրում կայանման գումար վճարել, որովհետև օրենքով մի քանի վավերապայման կա։ Կարմիր գծերի առկայություն, տեղեկատվական դեղին վահանակ, կանգառի եւ վճարովի կայանման նշաններ ու վճարման տերմինալ։ Դրանցից ցանկացածի բացակայությունը վերացնում է վճարովի կայանատեղի հասկացությունը։ Հայաստանում նույնիսկ առանց գծանշումների է սպարտավոր վճարել։ Կարմիր գծերի համար որ կանգնում ենք, ասենք երբ ժամանակալինում չենք ունենում, ասենք գումարը չի, մեջը չի լինում, գումար չեն կարողանում։ Վճարը աշխային տերմինալն էլ բարդ չի լինի։ Ուղղակի ծախսատարը առանց ծախսի ուզում գիծ գծելով հողը առնեն էլի։ Փաստաբան Արտակ Խաչատրյանն ասում է, բանակցել են, որ ծայրամասերում հանվեն կարմիր գծերը։ Փոխարենը կենտրոնը պատշաճ կահավորվի ու անվտանգություն ապահովվի, բայց այս պահին նրա աշխատասեղանին տասնյակ դիմումներ կան, որոնք պիտի բողոքարկվեն։ Շատ ուղղանկներ ուղղակի անհավանական են։ Մեկ ամսում 6-ը մի վարորդի է ուղարկվել, 5-ն էլ մեկ ուրիշի Էրեբունի վարչական շրջանում։ Այն դեպքում, երբ ոչ կարմիր գիծ կա, ոչ էլ որևէ նշան։ Չի թարգում արդը Խասյատը, կարմի գիծը վերացել է, բայց ինքը էլ չի վերացել։ Լավ, ենթադրենք վարորդը տրվող 15 րոպեից 1 րոպե ավելի է կայանել։ Այս դեպքում 1 ժամվա 100 դրամի համար ստիպված անհամաչափ տուգանք է վճարում՝ 5000 դրամ։ Փաստաբանն առաջարկում է ներդնել ծանուցման ինստիտուտը։ Ասում ենք, այդ ծանուցումը ուղարկի, ասա հարգելի քաղաքացի, 100 դրամ պարտքես մնացել, 120 դրամ էլ ծանուցման գումարը։ Չես վճարի, մենք էլ մեր գլխի ճարը տեսնենք։ Այդ դրանից հետո նոր տուգանք գնա էլի։ Քաղաքապետարանում նշում են, որ ծառայության բարելավման քննարկումներ նորակարգում են, բայց եթե դեռևս փոփոխություն չկա, գոնե անդրամաբանական խախտումներ չլինեն։ Իսկ կայանատեղերի հետ կապված նկատելի բարեփոխման, ասում են, պետք է սпасել տրանսպորտային համակարգի բարեփոխմանը զուգահեռ։ Հերմնե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։